Եվ եզրափակիչ ելույթով հանդես կգա արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահի թեկնածու Էդուարդ Աղաջանյանը։ Համեցեք, պարոն Աղաջանյան։ Շնորհակալություն Ազգային ժողովի մեծարգող նախագահ, հարգելի գործընկերներ, ես անկեղծորեն ցավում եմ, որ մեր բովանդակային քննարկումները հաճախ ընդմիջվում են նմանատիպ դրսևորումներով, և ես առաջին հերթին կոչ եմ անում մեր քաղաքացիական պայմանագիր կուսակցության խմբակցության մեր գործընկերներին որևէ պարագայում չտրվել այն սադրանքներին, որոնք որ հաճախ հնչում են դալիճի այս կողմից։ Եվ այս համատեքստում նաև պետք է արձանագրեմ, որ ինձ մոտ դիսոնանս է առաջացնում մեր ընդդիմադիրների կողմից մեր ընդդիմադիրների մեջ այն հակասությունը ներքին, որը անզեն աչքով էլ տեսանելի է, որովհետև անկեղծորեն ես չեմ հասկանում կամ չեմ հավատում, որ Հայաստան Դաշինքի մեր որոշ գործընկերների համար ընդունելի են իրենց իսկ խմբակցության այլ գործընկերների դիրքորոշումները, պահվածքը և խոսույթը, որովհետև տարբերությունը օբյեկտիվորեն շատ մեծ է, և այս դիսոնանսը իհարկե կարծում եմ բոլորիս մոտ առկա է։ Անցնեմ մեր ընդդիմադիր գործընկերների այսօրվա ելույթներին և հնչած հարցերին, ովքեր դիմել են նաև ինձ որպես եզրափակիչ ելույթ ունեցող հանձնաժողովի նախագահի թեկնածուի, անդրադառնալ այդ հարցերին, սկսեմ Տիգրան Աբրահամյանի հարցերից։ Պարոն Աբրահամյան, հարցերից մեկը վերաբերվում էր այն ձևաչափին, որը որ մենք պատկերացնում ենք հետագայում բանակցությունների Արցախի հիմնահարցի շուրջ։ Այս հարցի վերաբերյալ կարծում եմ Հայաստանի Հանրապետության թե վարչապետը, թե նաև մեր ռուս գործընկերները արտահայտել են իրենց դիրքորոշումը, առայն որ նպատակահարմար է, որպեսզի բանակցությունները շարունակվեն ԵԱՀԿ Մինսկի խմբի շրջանակներում։ Նաև, պարոն Աբրահամյան, դուք խոսեցիք կառուցողական բանակցությունների ֆոնին, հետ հեղափոխական կառուցողական բանակցությունների ֆոնին այն ռազմական զարգացումների մասին, որոնք որ տեղի են ունեցել, ըստ էության արձանագրելով, որ այդ թվացյալ կառուցողական բանակցությունների ետևում ըստ էության կոնկրետ ռազմական գործընթացներ են տեղի ունեցել, այս ինֆորմացիան ինձ համար նորություն է, և ես չգիտեմ, որտեղից եք այդ ինֆորմացիան դուք ստացել, ես կխնդրեմ հնարավորության դեպքում նաև իրավապահ մարմիններին միգուցե այդ ինֆորմացիան հաղորդեք կամ պաշտպանության նախարարությանը, որովհետև ըստ էության կարծում եմ այդտեղ նաև որոշակի հանցավոր անգործության դեպքեր կան։ Եվ հաջորդ հարցը, որ նաև դուք ձեր ելույթում հնչեցրեցիք, վերաբերվում է հիմնական այն կետերին, այն առաջնահերթություններին, որոնք որ արտաքին քաղաքականության բլոկում մենք ունենք, դա, պարոն Աբրահամյան, ես վստահ եմ, դուք նաև ծանոթ եք մեր նախընտրական ծրագրին, ամբողջությամբ զետեղված է այնտեղ, ես չեմ զլանա և կկարդամ այդ հատվածը, այսպես արտաքին քաղաքականության մեր ուղենիշն է, ինչպես Հայաստանի Հանրապետության և Արցախի ժողովրդի, այնպես էլ սփյուռքահայության իրավունքների
անվտանգության եւ շահերի ապահովումը, արտաքին եւ անվտանգային քաղաքականության գլխավոր առաջնահերթություններից են լինելու։ Ղարաբաղյան հակամարտության խաղաղ եւ համապարփակ կարգավորումը Արցախահայության ինքնորոշման իրավունքի իրացման միջոցով Արցախի ժողովրդի անվտանգության ապահովումը, ինչպես նաեւ մշակութային ու կրոնական ժառանգության պահպանումը եւ հումանիտար խնդիրների լուծումը։ Հայաստանի Հանրապետությունն օգտագործելու է իր ողջ ներուժը վերոնշյալ նպատակներին հասնելու համար, առաջնորդվելով մեր պետական շահերով եւ հայ ժողովրդի իրավունքների պաշտպանության հրամայականով, ըստ էության այն, ինչ ես իմ ծրագրային ելույթում ինչի մասին նաեւ խոսեցի։ Ես անկեղծ ասած, երեք այս նիստից հետո եւս մեկ անգամ տեսագրությունը նայեցի, որպեսզի հասկանան, թե արդյոք այն մեղադրանքները, առ այն թե հովանդակային պատասխաններ չհնչեցին, հիմնականում ցրողական էին եւ այլ, ես մեկ դրվակ թերևս կառանձնացնեմ հովանդակային, որում որ հավանաբար ես հարցը ճիշտ չէի հասկացել, խոսքը վերաբերվում է պարոն Խաչատրյանի հարցին, ստերության մեծագույն դիվանագիտական սխալի մասին է, եթե խոսքը պարոն Խաչատրյան, թերևս ես այդտեղ կնշեի Արցախի բանակցության գործընթացի ստուսմավումը։ Դուք նաև այսօրվա ձեր ելույթում խոսեցիք անթույլատրելիության մասին, նրա, թե չի կարելի պնդել, որ տեղի են ունեցել նախքան մեր իշխանության գալը որոշակի պայմանավորվածություններ, որոնք որ ըստ էության, որոնց հետագա բանակցությունների տանելը մնացել է մեր իշխանության, ուրեմն մեր իշխանություններին որպես ժառանգություն, եւ այս համատեքստում դուք ասում եք այդ ձգեիք ժամանակը, եւ նաեւ այս հատվածը պետք է կապեմ նաեւ պարոն Մարմինջանյանի այսօրվա ելույթին, որում նա իր զարմանքներ արտահայտում ժամավաճառության հետ կապված իմ երեկվա պնդմանը, սրանք միանշանակորեն փոխկապակցված են, եւ կարծում հենց այստեղ է խնդիրը, որովհետեւ ըստ էության վերջի 30 տարիների ընթացքում Հայաստանի իշխանությունները վարել են ժամանակ ձգելու քաղաքականությունը, եւ հենց այս համատեքստում եմ ես համարում, որ դա եղել է ժամավաճառություն, որովհետեւ եթե տարվում է ժամանակ ձգելու քաղաքականություն, ենթադրվում է, որ այդ ժամանակի ընթացքում կոնկրետ քայլեր եւ կոնկրետ պատկերացումներ պետք է լինեն, որ այդ թվում նաեւ հաշվի առնելով, թե թշնամին ինչով է զբաղվում եւ այդ ժամանակը ինչպես է օգտագործում։ Իսկ կարծում եմ մենք այդ հարցերը մեզ ինքներս մեզ պետք է տանք։ Պարոն Մամիջանյանը նաեւ երեկվա իր մեր հարց պատասխանի ժամանակ, երբ խոսում էր իմ առանձնահատուկ տաղանդների մասին, նշեց, այսօր պարզվում է ինչի մասին է խոսքը, ապրիլյան 2016 թվականի ապրիլյան քարորիայի համատեքստում իմ երեկվա պնդումների մասին, թերևս ընդհանուր բանակցային գործընթացի մասին պարոն Ռուբինյանը քիչ առաջ պատմական դիսկուրս անցկացրեց, ես ուղղակի ուզում եմ մի քանի կոնկրետ փաստերի վրա կենտրոնանալ, մասնավորապես, որ 2011 թվականի Կազանյան փաստաթղթի հետ կապված հենց Սերժ Սարգսյանի դիտարկումները հաշվի առնելով եւ հետագայում հետ պատերազմյան 2016-ի նկատի ունեմ այն փաստաթուղթը, որը որ շրջանառության մեջ էր, հենց այս համատեքստում է, որ առնվազն տարակուսանքի եւ ենթադրությունների տեղիք է տալիս, որովհետեւ շատ հստակ է, որ այդ ընթացքում Արցախի միջանկյալ կարգավիճակը ըստ էության դուրս է գալիս բանակցության սեղանից։ Ինչ վերաբերվում է այս դահլիճում պարբերաբար Նավալնու հետ կապված հնչող հարցերին, պարոն Մամիջանյանը հիմնավորեց, որ սա շատ կարևոր, առավելևս արտաքին քաղաքականության համատեքստում շատ կարևոր հարց է, որը մենք պետք է քննարկենք,
ինչից հետո արձանագրեց, որ այդ հարցը կարելի է քննարկել առանձին հետագայում ինչ-ինչ ձևաչափերով այդ հարցը քննարկելով եւ համատեղ դիրքորոշում հայտնելով, պարոն Մամիջանյան, ես համաձայն եմ ձեր հետ, որ դա պետք է քննարկել այլ ձևաչափով, բայց ոչ դարձնել Հայաստանի քաղաքական օրակարգ։ Եվ Տիկին Աննա Մկրտչյանը, ով ցավում եմ, որ այստեղ չէ, ես ավարտում եմ, շնորհակալություն, նաև խոսեց այն մասին, որ ըստ էության այս ելույթները և հարցու պատասխանը կարևոր չի, որովհետև իշխանական թեկնածուն այնուամենայնիվ ընտրելու է վստահաբար, ես պատասխան հարցում եմ մեր ընդդիմադիր գործընկերներին, ովքեր շատ երկար հարցու պատասխանի էին մասնակցում ազգային ժողովի նախագահի և փոխնախագաների ընտրության ժամանակ և առհասարակ չէին մասնակցում այդ ընտրություններին, և սա առնվազն տարօրինակ է։ Թերևս այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալություն։